Ժողովուրդ ջան, ես ձեզ մի բան ասեմ, որ դուք պատկերացում ունենաք, ինչ է նշանակում, ասենք այդ ԵԱՏՄ-ն։ Ուղղակի ժողովրդին պարզ չեն ասում։ Այ մի օրինակ Ռուսաստանը ինչ է ասում, մենք չենք ուզում, որ մեր հաշվին Հայաստանը Եվրոխորհրդարան գնա, չէ՞։ Ասում է, լսել եք։ Համաձայն եմ, եթե այտենց է, ես էլ եմ համաձայն, չեմ ուզում, որ ռուսների հաշվին Հայաստանը գնա։ Դե հիմա ես ձեզ ասում եմ իրականությունը, դու գիտեք, չէ, ոչ մեկ չի ասում, բայց ես ասելու եմ։ Ուրեմն այդ Եվրոսայուզը, ասենք մի բիզնես կենտրոն է, որտեղ 5 հատ հանրապետություն փող են աշխատում։ Եթե աշխատում են $100, ուշադիր լսեք, աշխատում են $100, $85 Ռուսաստանինն է մնում, $100-ից $85 մնում է Ռուսաստանին, 1,22 գալիս է Հայաստան, մնացածը են մնացած 4 հանրապետությունների մեջ, Ղրղստան, Կազախստան, Բելարուսիա, դրանց մեջ է մնում, հասկացաք, այդ է աշխատում Հայաստանը, այդ 5 հատ հանրապետությունը աշխատում են Ռուսաստանի համար, ժողովուրդ ջան, այդ է ԵԱՏՄ-ն։ Հիմա Հայաստանը ընդեից ինչքան փող է աշխատում, որ այդ փողերով մի հատ էլ Ռուսաստանը Հայաստանին ասում է Եվրոխորհրդարան եք ուզում գնաք, Եվրոպա եք գնում։ Հիմա հասկացաք, սա իրականություն է։ 100% ինչ ասեցի, 100% իրականություն է դա։ Այսքան բան էի ուզում ասեմ, որ դուք իմանաք, ձեր մեջ իմացեք։ Մանրուքներ ասա, բայց իմացեք ձեր մեջ։